հայրենասիրության է հիմնականում նա այդպես խորացված ձևով արտաքին քաղաքականության եւ նաեւ արցախի հարցական բանակցությունների մեջ որևէ մեկը չի կարող ասել որ նա ամենափայլուն դիտակներից է այն ինչ գնվետ ընդտեսության հետ կապված իր բլոկի տեսական բլոկի հետ կապված իսկ կարող եմ շատ երկար խոսել կարող կարծիքների գործունեության մասին եւ բնականաբար պատերազմի ակնկալից եկած Սերժ Սարգսյանը եւ ասենք արտաքին հարաբերությունների անվտանգության բանակի կապված հարցերի մասին ինչին կարող է համաձայն զուգահեռներ տալ կարող է կողքի է ստացվել կարող է ինչ-որ ձևով բայց կարծես հարցակում է սկսվում Կարեն Կարապետյանի վրա Կարապետյանի վրա որևէ հարցակում չի կարող լինել Կարեն Կարապետյանը իր արդյունքները բավականին գոհացուցիչ են եղել Կարեն Կարապետյանի կառավարության մենք դա բազմիցս նշել ենք նրա տնտեսական աշնը վկայում այդ ամեն ինչի մասին եւ եթե դուք մի հատ խնդրում եմ նայեք այդ ցուցանիշները 16 թվականից 14 թվականից մինչեւ 18 թվական դուք դրա մասին կհամոզվեք եւ որևէ մեկը եթե խոսի Կարեն Կարապետյանի գործունեության մասին խնդրում եմ եկեք դրա պատասխանները